լրատվամիջոցները, հղում անելով դիվանագիտական իրենց աղբյուրներին, տեղեկացրեցին, որ Ադրբեջանի նախագահը այնուամենայնիվ չի մասնակցելու Հայաստանում նախատեսված այդ եվրոպական գագաթնաժողովին եւ տարբեր պատճառաբանություններ էին բերել։ Հայաստանի իշխանությունը փորձում է ամեն կերպ, կարելի ասել, այսպես այս խաղաղության գործընթացի ֆոնի վրա հրավերներ ուղարկել, նաև Էրդողանին էին, ինչպես հիշում եք, Փաշինյանը հրավիրել է, ինչու է մերժում Ալիևը, էլ ինչ պահանջներ ունի, Ձեր որ պետք է մեկնած կատարել։ Ինչու չի բռնում այդ։ Ես նախ ուզում եմ մենք առիթը օգտագործենք եւ ես մի մեկնաբանություն կա, որը որ սպասում է ես հարցեր տաք եւ այդ մեկնաբանությունը անեի։ Գիտեք, որ երեկ ավարտվեց Հայաստանում Եվրանեստը եւ իմ գործընկերոջ հետ հանդիպման ժամանակում նա խնդրեց ինձ, որպեսզի ես փոխանցեմ, եթե նման պատեհ առիթ կլինի, որ իրանք Հայաստանի Հանրապետություն գալու հետ կապված որևիցե խնդիր չունեն եւ Եվրանեստ այս անցկացված միջոցառման իրանց չմասնակցելը պայմանավորված է զուտ այդ կազմակերպության հետ հարաբերություններով եւ իրենք որևիցե խնդիր չեն տեսնում մեր համագործակցության եւ փոխադարձ այցերի հետ կապված եւ ես նաեւ խոսել եմ այդ ընթացքում, որ մենք ակնկալում ենք բոլոր նախագահների մասնակցությունը, դուք առանձնացնում եք Ադրբեջանի, Թուրքիայի, մեր անմիջական հարևանների մասնակցությունը, ես կարծում եմ, որ նախ տեղին չի առանձնացնել մեր հարևանների մասով, որովհետև իրանք մեր հարևաններն են, եթե ով ով մասնակցի, մեր հարևանները պետք է մասնակցեն, մենք այնուամենայնիվ ակնկալում ենք, որ բոլոր այն երկրները, որոնք որ մասնակցել են մշտապես, հնարավորություն կգտնեն Հայաստանի Հանրապետություն այցելել այդ կարևորագույն միջոցառման ժամանակ։ Ես չեմ կարծում, որ այդտեղ պետք է տեսնել այլ տրամաբանություն, որովհետև ակնհայտ է, որ նման բան լինելու պարագայում Ադրբեջանի նախագահը կամ կասեր, կամ պաշտոնական որևիցե բան կլիներ։ Այսինքն իրենք ինչ են ուզում, սահմանադրության փոփոխություն, որտեղ Ով ասեց դա։ Ով ասեց դա։ Ով ասեց, եթե իմ գործընկերը ինձ ասում է, մենք գիտես, մենք Եվրանեստին չենք մասնակցում, որովհետև եւ կազմակերպությունների այդ կազմակերպության հետ եւ տարբեր խնդիր կա, բայց մենք մեծ սիրով կմասնակցենք, ուրեմն պատրաստ եղեք, հարգելի լրագրողներ, հարգելի ժողովուրդ։ Ադրբեջանական պատվիրակությունները այցելելու են Հայաստան, հայկական պատվիրակությունները այցելելու են Ադրբեջան։ Իհարկե կան հարցեր, որոնք պետք է քննարկվեն, մասնավորապես մեր գերիների, պահվող անձանց մասին հարցը, որը որ մեծագույն պրոբլեմ է, բայց այնուամենայնիվ շփումները շարունակվելու են եւ մենք այդ շփումները խորացնելու ենք, եւ երբ որ ես ասում եմ մենք, ես նկատի ունեմ, որ դա նաեւ իմ ընկալմամբ, իմ վերջի շփումների հետևանքով իմ ընկալումն է, որ ադրբեջանական կողմը նույն գծի վրա է։